Շո, կյանքս հելանք, դավայ։ Դե սի արի ստեղ լայ քոչվոր։ Արի կանգնի տեղը թելը։ Ես գումար եմ տվել և պարտադրում եմ, որ դուք իմ երեխայի հետ զբաղվեք, ուրախացնեք և պարացնեք նրան։ 50 դոլար տվել է։ 50 դոլար։ Ես եկել եմ հեռավոր։ Ես եկել եմ հեռավոր։ Չասում է։ Ես Լաբլյանձայից։ Տիկին ջան, ո՞վ է այս պանկիկը։ Սա Հենրի երկրորդն է, իմ թոռնիկը, իմ աղջկա տղան է։ Օրես արև էսի օջախ չի, ես հելում եմ։ Գարիկ խեբը։ Օրես դրա աղջիկը կույս չի, ես հելում եմ։ Արա դե ինչա։ Մի հատ այդ ոտքերովդ այդ հեթույքդ հետ բեր ստեղ հələ, մի հատ կանգնի հələ։ Ես ոստիկանություն կզանգեմ, նրանք քեզ կմտրակեն, լսում ես։ Գործը տարա։ Լավ, արդեն լեզվիդ ես տալի այդ տապանակար։ Գարիկ, լավ, ամոթ ա, խնդրում եմ քեզ, ինչ ես անում, արի։ 50 դոլար փող են տվել մարդիկ։ Իսկ որտեղ է ձեր ամուսինը, միսիե։ Հենրիի պապիկը և իմ ամուսինը վաղուց արդեն մեզ հետ չէ։ Բայց այն վաղ Յանի մեր հետ էին, հա։ Ասես որ մեր հետ էլի մարդ կար կան։ Լսիր, տզրուկ, կուղարկեմ քեզ տարականների մոտ քո նմանների, քո գործը արա։ Ես ի ձև ա հետս խոսում, այ հուշ։ Գար, լավ, էլի, արի ստեղ ամոթ ա, վայ։ Տիկին ջան, մենք արդեն մի ժամ ա ստեղ կանգնած ենք, մեր 50 դոլարը տվեք, մենք գնանք, էս ի՞նչ ձև ա։ Մի ժամվա համար քո 50 դոլարը ուրիշ տեղից կվերցնես, այ դուսնգած, գործը տարա մի հատ։ Ի, գար, ջոգել ա։ Այս չեմ ջոգում, ուսում ներվենենում եմ, ինչ պիտի արվի ստե։ Էլի արի, հրաշա մանուկ։ Արտասանի մի բան, այ լակոտ։ Ինչ։ Ինչ ասեցիք, լակոտ։ Հենրի, լխորը շինչի, չանհանգստանաս, բալես։ Նորմալ ա, ինչ ասեցիք, լակոտ։ Լակոտ չէ։ Լավ, բոհեմը։ Լավ, բոհեմը։ Զուտ այդ ֆրանսերենի մոմենտով էլ է խոր ասում եք։ Հասկանալի։ Եվ շարունակ, Տատի, ես ուզում եմ, որ Ջունանուշը իմ համար պարի։ Ապրես։ Ես ուզում եմ տատդ պարի։ Էսի սենց քացով կտամ, էս այդ Ֆաբերժեները հետ կջարդեմ, մի հատ հանգստացրել է թե։ Տիկին ջան, չի կարող։ Հանգստացի այդ դամբարան։ Գար, լավ։